Տավուշի մարզի Բերդ քաղաքում շատ հայտնի մշակութային կրթական կենտրոնում, Արևաբերդում։ Այս օջախը այն նշանավոր վայրերից մեկն է, որտեղ հաճախակի են հավաքվում շրջանի մշակույթի, արվեստի գործիչները եւ բազմաթիվ միջոցառումներ են կազմակերպվում։ Ժամանակի ընթացքում այն գտնվում էր շատ անմխիթար վիճակում։ Մեր հայրենակից նշանավոր բարեգործ Վիկտոր Հայրապետյանի միջոցներով այս կինոթատրոնը վերանորոգվել է եւ այսօր դարձել է մեր ժողովրդի երիտասարդության սիրված վայրերից մեկը։ Տավուշի մարզի Բերդի տարածաշրջանը իրենից ներկայացնում է նախկին Շամշադիրի շրջանը։ Այս տարածքը բավականին հին պատմություն ունի, այդ մասին են վկայում բազմաթիվ հուշարձանները, բազմաթիվ կոթողները, դամբարանադաշտերը, որոնք ժամանակի ընթացքում տեղաբնիկները ստեղծել են։ Չնայած շրջանի տարածքը շատ քիչ է ուսումնասիրված, սակայն մարդկության հետքերը գալիս են դեռ շատ հնուց, հազարամյակների պատմություն ունեն։ Մեր տարածքում կան բազմաթիվ դամբարանադաշտեր, բազմաթիվ ամրոցներ։ Պետք է ասել, որ միայն Տավուշի մարզում գտնվող շուրջ 400 հուշարձանների, ամրոցների մոտավորապես 70%-ը գտնվում է ներկայիս Շամշադիրում։ Այսօր քաղաքի շատ տոհմանունների հին անունները վկայում են այս տարածքի բնակչության նախնիների, ուրեմն, մասին։ Իմ զրուցակիցներն են մեր քաղաքում հայտնի մտավորականներ, մանկավարժներ Ալբերտ եւ Ռոբերտ Մկրտչյանները, որոնք ժամանակի ընթացքում զբաղվելով մանկավարժությամբ, նաև ուսումնասիրել են մեր քաղաքի բնակչության ծագման, տոհմերի ծագման պատմությունը։ Ես ուզում եմ իմ խոսքը հղել, ուրեմն, ընկեր Ալբերտ Մկրտչյանին, որը որոշակի տեղեկություններ մեզ կարող է հաղորդել մեր քաղաքի տոհմերի ծագման մասին։ Ոչ թե ծագման, այլ նաև ինձ հետաքրքրել է հատկապես ածական անունները, թղթերը, ազգի։ Մականունները, հա։ Մականունները։ Եվ այբբենական կարգով ես դրանք դուրս եմ հանել, բոլորը միշտ քննադատել եմ։ Իհարկե, ես այժմ շատ կետեր եմ գծում եւ դա ունեմ ասում դրա համար, մոտավորապես մի 130 ազգանուններ, որոնք ժողովրդի մեջ հիմնականում դրանք են ճանաչված։ Այդպես են, ասենք, եթե ուզում են մեկին ճանաչել, ասում են ոչ թե ազգի անունով, այլ այդ մականունով են ասում։ Տոհմի մականուն։ Այո, տոհմի մականուն։ Ասենք, ուզում են ինչ-որ մեկին ճանաչել, ասում են, դա Առղանց է։ Գիտեմ, Ցտորանցը մի ճյուղն է, բայց Առղանց։ Կարմես ինչ այրես։ Կամ ինչ-որ մեկ Ադամյաններից է, բայց կարող են Աքիջանից են ասում։ Այնպես որ ես այս բոլոր ինչքան որ տրված է, այն բոլոր մղել, ընթացում օգնել եմ նորից կազմակերպել եւ ունեմ ես մոտավորապես։ Իհարկե, սա հարուստ ազգագրական նյութ է, մի մասը ուսումնասիրված է, այո, մի մասը դեռ ուսումնասիրության պիտի ուսումնասիրվի հետագա մասնագետների կողմից։ Այո։ Եվ պարոն Մկրտչյանը երևի այբբենական կարգով կարող է ասի, թե այստեղ ինչ տոհմեր կան իրենց մականուններով։ Եվ հետաքրքիր նաև որ մեր պապերը երբեք չեն սխալվել։ Չգիտեմ, այս մենք փուտ ենք ասում, չէ՞, այդ մականունները։ Մականունները։ Այդ փտերից ոչ մեկը փաստորեն իզուր չի տրված։ Ասենք, ասում են Ալամուտ։ Եվ երևակայ ճիշտ համընկնում է։ Այս մեկը այսպես է, մյուսը այնպես է, օրինակ, կա այստեղ, որ մարդը ծառայել է ցարական բանակում, վերադառնալուց հետո անընդհատ օգտագործել է «Ե Բոգու, Ե Բոգու», դրանց ասել են «Երի Բոգու»։ Ծագել է «Ե Բոգու» բառից։ Քեթին։ Հա։ Ղարաբաղից եկած ա եղել, մարդը շատ ա օգտագործել քյացալան, քյացալան, և նրանց քեթինաց են ասում։ Ինչպես նաև Արևմտյան Հայաստանից եկած, որ պարտք ա եղել, անընդհատ պարտքը ուզել են, այն մարդ կուտամ, կուտամ, դրանց էլ կուտամանց են ասում։ Եվ այսպես համարյա ոչ մի Այսինքն զուր չի։ Տոհմի մականունը սերտորեն կապված է տվյալ տոհմի հետ կապված ինչ-որ նշանավոր իրադարձության հետ։ Նշանավոր իրադարձության, ինչ-որ մարդու վերաբերմունքի։ Վերաբերմունքի, այո։ Որը որ տիպական է Ինչպես այդ մարդը իրան դրսևորել է հասարակության մեջ, այդ անունն էլ տվել են։ Այսպիսի մի հետաքրքիր բան ասում, մեկը քաղաքից եկել է, ասել է, նայ, այդ մարդը մոտ զգուշ կլես։ Մարդ չկա, որ ասական անունը չկպցնի, էլի։ Մոտանում, ասում է, ասում են, որ այդ բանն անում ես, էլի։ Ինձ ինչ կասես, է, ապալ, ասում է, քեզ ինչ ասեմ, որ օգոստոսի աղվեսին ես։ Դա հեռանում ասում, բա քեզ ինչ ասես, բա չէ, ինձ փուչ չի տրես։ Բա ինչ ասես, թե ասես, ոնց որ օգոստոսի աղվեսին ես, ասում է, դե արդեն տրել է։ Եթե կարելի Եթե խնդրենք անունները կարդանք, կարդանք, տեսնենք ինչ տոհմանուններ կան։ Աղրևանք, Աղալոյանք, Աքիրջանանք, Արաբանք, Անհատանք, Ավերթանք, Բոբոյանք, Բինոյանք, Բիրդանբեյանք։ Սա մարդ ա եղել, որը այդ խորհրդային կարգերի հաստատման հետ միասին ինչ որ ունե, որ մարդու ունեցվածքի տեր ա կանգնել, Բիրդանբեյ են ասել, Բենքանք, Բոսպետինանք, սա հագուստի համար են ասել, սպիտակ հագուստ ա հագին եղել, Կտավ։ Հա, որ կտավից ու ոչ թե սա անբարոյական եղել, այլ ոգի հագուստ։ Հագուստ է։ Բեղլովանք։ Երկար բեղ ունեցող մարդ ա եղել, բեղլու են ասել։ Բորանք, Բադիրանք, Ձնեմանք, Յադինանք, Ջոդանանք, Դիլինանք, Գրշանք, Գիժալինանք, Ջուրուզանք, Գոգոլանք, Դալինանք, Դդևանանք, Դմբուզանք, Դոշանանք, Դոբալանք, Եջանանք, Երիվողանք, Ենինանք, Զիրինանք, Զուգրինանք, Զերջինանք, Զրջարանք, Զիմզիմանք, Ալանունք, Արջեքոլոլանք։ Սրանց այս մարդը Թումանյաններից է, դրանց պապին արջը իրոք քլոլ է լավ ու հետո ողջ է մնացել, արջեքոլոլանք։ Քլոլս։ Հա։ Թշանք, Թալիչոխլանք, Թեզեքիչինանք, Թոքարանք, Թանդիլանք, Թեզավահանանք, Թաթանք։ Ալիշան։ Այս մեկն էլ երևի օծյալ մա եղել, Իժինանք, Լագզինանք, Լալինանք, Լեհինանք։ Խխալանք ասեցի, Ծիվինանք, Ծալանք, Կալատուզանք, Կոզինանք, Կապիտանանք, Ճնղարունք, Ճենջինանք, Կուդամանք, Կուչինանք, Կռնատանք, Կալմուխինանք, Կինտոյանք, Հաջինանք, Հարամմակինանք, Ձոնձանք։ Սել ծնգլոտ այս շորերը հագին եղել։ Ձոնձ է։ Ձոնձ, հա, ձոնձ են ասել։ Լեհինն էլ ա տենց մի Հա, տենց կտրել է։ Ղազանք, Ղարդալանք, Ղոնդախսազանք, Ղիլինանք, Ղարաչազնանք։ Այս Ղոնդախսազն էլ երոք հրացանի դաբանի պատրաստող մարդ ա եղել, Ղոնդախսազ են ասել։ Ճոտանք, Ճուղուրանք, Ճխկտուրանք, Ճիվանք, Իսկ ճոտը ճուտ բառից, հա։ Ճամալանք, Մազութանք, շատ սև մարդ ա եղել, մազութ են ասել, Մչկալանք, Մշադունք, Նրքանք, Մաթանանք, Յորղանք, սրանք էլ շորրաքայլ, ուղղակի քայլասա եղել, յորղ են ասել, էլ ոնց որ շորրաքայլ։ Ու իրոք դրանք շատ, շատ լավ են քայլում։ Յանղանք, Յոլչինանք, Յակուլիչանք։ Նայով շատ քիչ ունի, Նզանանք։ Նզանանք։ Նազանով չէ, ուղղակի անունը Քաջնազարի սացակետից չգիտեմ։ Շվիլոյանք, Շեհենանք, Շլապկանք, Շլվարանք։ Սա էլ հետաքրքիր պատմություն է։ Կռիվ արել։ Շլապկանք։ Չէ, չէ, Շլվարանք։ Շլվարանք, հա։ Կռվի ժամանակ կասում տվել են անդամուկուկ էլ, հետո հայհոյանքը հետ ասում, այ դրա հայհոյանքը հետ ասել շալվար սև ա կտրել։ Ուրեմն Միսը տան չի։ Հա, միսը չի տրել, շալվար սև ա կտրել, շալվար։ Չանաղանք, չխկրանք, չարչինանք, չքոլանանք, չանամուխինանք, Պռուկանք, Պելհանեսանք, Պոտոքանք, Պրթանք, պիպիլանք, պարգանք, ջուլուղանք, սլախկանք, ստենդարանք, սիրականք։ Արտոշի Գեղին։ Տոտոշանք, Տուշկինանք, Տատիկանք, Տրուզանք, Տիկինանք, Տապչինանք, Տուրսիկանք, Տոչանք, Տերսիկանք, Տրաննիկանք։ Կներեք, արտադրությունս դեպս է, ցռանք։